Բարև ձեզ։ Ես Հայկ Փաթյանն եմ, իսկ ձեր հետ կրկին ժամանակների խաչմերուկում հաղորդաշարն է։ Այսօր մենք խոսելու ենք Հայաստանում տիրող ներքաղաքական իրավիճակի, ներքաղաքական կյանքի քաղաքական դաշտի դերակատարների, քաղաքասարակության ընդհանրապես կառուցվածքի դերակատարության մասին և փորձելու ենք հասկանալ, թե Հայաստանում ընթացող ներկա գործընթացների տրամաբանությունը և թե նրանց դերակատարների շահագրգռվածությունը։ Հարցը քննարկելու համար ես այսօր իմ մոտ տաղավարում հյուրընկալել եմ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչ, տնտեսագետ մասնագիտությամբ Մուշեղ Դանելյանին։ Պարոն Դանելյան, շնորհակալություն հրավերն ընդունելու և մեզ հյուրընկալվելու համար։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Այդ միանգամից ասնենք հարցին, պարոն Դանելյան, ձեր Facebook-յան էջից երևում է, որ դուք այսպես ես վերջի շրջանում ակտիվ գործունեություն եք ծավալում, մասնավորապես Ամուրսարի հարցում, այսպես է, անընդհատ գնում եք, շփվում եք Ամուրսարի պաշտպանների հետ, ուզում հասկանալ, ինչ է կատարում նախ այնտեղ, և ինչպես է գնահատում, ինչպես ներկա և նախորդ իշխանությունների վերաբերմունքը Ամուրսարի հարցին, և նաև քաղաքասարակության վերաբերմունքը կոնկրետ Ամուրսարին և ընդհանրապես քաղաքասարակության ինչպես եք վերաբերվում ներկա փուլը։ Դե իմ վերջի այցը Ամուրսար 3-ը է եղել, 3 ճառաչորը գնացինք, մի օր մնացինք, վերադարձանք, այցը կապված էր այն հանգամանքի հետ, որ ամսի 20-ին Լիդիան ընկերությունը պետք է հաշվետվություն ներկայացներ իր բաժնետերերին և կար վտանգ, որ Լիդիանի աշխատակիցները կամ իշխանության կողմից ոստիկանական ուժեր կփորձեն չեզոքացնել Ամուրսարի պաշտպաններին և Լիդիանին թույլ տալ մտնել Ամուրսարի տարածք։ Այդ վտանգը կար և այդ վտանգին ինչ-որ ձևով հակազդելու, հնարավոր վտանգին հակազդելու համար որոշեցինք ընկերոջս հետ, Աշոտ Աշոտյանի հետ գնալ Ամուրսար և այս երկու օր այնտեղ ներկա լինել։ Ընդհանրապես Ամուրսարի խնդիրը, ինչպես գիտեք, գալիս է նախկին իշխանություններից, գալիս է այն հանցավոր համաձայնությունից, այդ գործարքից հանցավոր, որը կնքվեց Սերժ Սարգսյանի օրոք Լիդիան ինտերնեշնալ ընկերության հետ, մի ընկերություն, որը գրանցված է օֆշորներում, երբևիցե չի իրականացրել հանքարդյունաբերության հետ կապված որևէ գործունեություն, և այդ հանցավոր գործարքը ենթադրում էր մեր հայրենիքի առողջարանական ամենակարևոր կենտրոններից մեկում, գրեթե այդ կենտրոնի մեջ տեղում, Ջերմուկում, բաց հանքի շահագործում։ Միայն այն փաստը, որ առողջարանական կենտրոնում կարող է լինել հանք, դա արդեն ինքնըստինքյան պարզ է, որ անընդունելի է, այդ առողջարանական կենտրոնը ուղղակի կվերանա, եթե այդ հանքը գործի։ Միայն փոշին բավարար է, որպեսզի ամբողջ այդ տարածքը աղտոտվի, որովհետև բաց հանքը, այսինքն սարը ամբողջությամբ պիտի վերացվի, պիտի վերանա այդ հանքի գործունեության արդյունքում։ Դե Ջերմուկի ջրերի մասին խոսալ ավելորդ է, հանքի շահագործման դեպքում Ջերմուկի ջրերը ուղղակի կախտոտվեն, թունավորվեն, մենք Ջերմուկ ջուր որպես այդպիսին չենք ունենա ուղղակի։ Բացի դրանից շատ լուրջ վտանգ է ստեղծվում Սևանա լճին, որովհետև այնպես է ստացվել, որ Ամուրսարի այդ տարածքով ստորգետնյա ջրային ռեսուրսներ են անցնում մեծ ծավալով և այդ ջրերը սնում են նաև Սևանա լիճը։ Այդ ջրերի աղտոտման, թունավորման դեպքում, ինչ անխուսափելի է հանքի շահագործման դեպքում, ինչքան էլ Լիդիանը փորձի ինչ-որ հիմար փաստարկներ ներկայացնել, որ իբր չի թունավորվի, իրանք կձեռնարկեն ինչ-որ միջոցներ կձեռնարկեն, չգիտեմ, քամու արագությունը կփոխեն, նեց կանեն, որ երկրաշարժ չլինի հանկարծ,
ու տենց կապահովեն իրանց խոսքերով ջրերի անվտանգությունը։ Իհարկե այդ ամենը ուղղակի ծիծաղալի է, նույնիսկ քննարկելու ենթակա չի, ոչ մի բան էլ իրանք ապահովել չեն կարող, բացարձակ ոչ մի բան։ Իրանց ուզածը մեր ընդերքը թալանելն է, և նրանք թքած ունեն և մեր ժողովրդի վրա, և մեր բնության վրա։ Կթալանեն մի քանի տարի ու կթողեն կգնան։ Լավ, պարոն Դանելյան, այնպեսի փաստերի մասին խոսեցինք, որ բազմիցս բարձրաձայնվել են, ստեղ ուղղակի հիմնական հարցադրումը, որ կատարում է, հետևյալն է. Այս ծրագիրը ներկաները չեն մցրել, մցրել են նախորդները, պայմանագիրը նույնիսկ կնքվել է, և մեզ դիտողներից շատերը նույնիսկ մտածում են և տեղեկացված են, որ այդ հանքը աշխատել է նույնիսկ։ Չէ, չի աշխատել, հանքը ոչ մի օր չի աշխատել։ Հանքը չի աշխատել, հանքում շինարարական աշխատանքներ են աշխատել։ Հիմա հարցը հետևյալն է, այդ ինչու նախքին շրջանում, հարցը հետևյալ կերպ են ձևակերպում հիմնական քաղաքացիների, այդպես մի հիմնական հատված, ինչու որ հիմա այդպես բարձրացել եք, պայքարում եք, չգիտեմ, պայքարի դրոշ եք բարձրացել, բայց այն նախորդների ժամանակ ոչ մի բան չէի կանում, ձեր բերաները ջուր առած նստել։ Սուտ է, դա լրիվ սուտ տեղեկություն է, պայքար եղել է, պայքարը սկսվել է դեռ 2-3 տարի առաջ, նույնիսկ 17 թվին ակտիվ գործողություններ են տեղի ունեցել Ամուսարի հանքի դեմ, և տեղի բնակչության կողմից, և բնապահպանների կողմից պայքար եղել է, դրա բազմաթիվ փաստերը կան։ Ուղղակի խնդիրը նրանում է, որ այն ժամանակ, քանի որ լրատվամիջոցները ամբողջությամբ վերահսկում են իշխանությունների կողմից, ինֆորմացիոն բլոկադա կար այս թեմայի հետ կապված, ժողովուրդը տեղյակ չէր, թե ինչ է իրանից ներկայացնում այդ Ամուրսարի հանքը և ինչ հետևանքների կարող է բերի։ Միայն բնապահպանների ինտերնետում կատարած գրառումներն էին, տեսագրություններն էին, բայց իհարկե դա բավարար չէր, որպեսզի լայն հասարակությունը տեղյակ լինի իրավիճակից և այն վտանգներից, որոնք սպառնում են մեր երկրին այդ հանքի պատճառով։ Հիմա ինֆորմացիան, ոնց որ ասած, բլոկադան չեղկվեց, ինֆորմացիան դուրս եկավ, ժողովուրդը արդեն իմացավ, ինչ չա կատարվում, ինչ վտանգներ կա։ Փաստում ենք ակամայից, այսպես ասենք, հա, ակամայից փաստում ենք մի իրադարձություն, մի երևույթ, որ ներկաների օրոք այլևս ինֆորմացիոն բլոկ կազմակերպը հնարավոր չէ, որտեղ եթե ձեր ասածով նախկինում վերահսկվում էր մեդիա դաշտը, հիմա փաստում են չի վերահսկվում, և սա ինքնին արդեն դրական հանգամանք է։ Մենք տեսնում ենք նույնիսկ, որ այն ամենա ոնց որ ասած թունդ հակառակորդները այսօրվա իշխանությունների ոչ թե կարողանում են խոսալ, ունեն սեփական հեռուստաընկերություններ, ով կարող էր ենթադրել, որ ասենք Սերժ Սարգսյանի օրոք, չգիտեմ, ընդդիմադիր հեռուստալիքը, ասենք Ժիրայր Սեֆիլյանը կարող է ունենալ հեռուստատեսություն։ Լավ, դրա համար ես գիտեք ինչ եմ առաջարկում, որով քանզի մեզ հիմնական ուղված, ու ես էլ ինձ էլ եմ ընդգրկում ձեր շարքերը, որովհետև ժամանակին նույնպես ես եղել եմ շատ ակտիվ այդ քաղաքացիական պայքարում, քանի օր ենք իրար հետ անցկացրել, ինչքան ենք պայքարել, և զավեշտալին այն էր, որ երբ մենք սկսեցինք տեսնել ներկայ իշխանությունների ինչ-ինչ բաստողումներ, սխալներ, կամ նույնիսկ չգիտեմ, քննադատել և նրանց համարել, օրինակ կոնկրետ իմ դեպքում նախորդների շարունակությունը, դրա մասին էլ կզրուցենք, ինձ և ընդհանրապես այս քաղաքացիական ներկայացուցիչների շատերին սկսեցին մեղադրել, բա ուր էիք դուք այն ժամանակ, ինչի չէիք խոսում, վերջացնեմ հեսա, պարոն Դանելյան, գիտեմ ասելիքը շատ է, և բացի այդ թե նաև ուրեմն դուք սա այդ կապ ունեք, նրա այդ կապ ունեք, որպեսի այս ամենը մենք այսպես եզրափակենք, ես առաջարկում եմ անել մի բան, որ ներկայ իշխանությունները չեն արել, ես կասկածում եմ, որ կանեն էլ, բայց մենք պնդում ենք, որ նրանք անեն, դա Հայաստանի իշխանություններին քաղաքական գնահատական տալն է։ Հիմա մենք փորձենք իրար հետ նախորդ իշխանություններից միջև օրվա իշխանություններ տալ գնահատական, որպես քաղաքացի, որպես վերլուծաբան, որպես տնտեսագետ, և հասկանալ, արդյոք ներկաները որևէ կապ ունեն նախորդների հետ, թե ընդհանրապես այստեղ կա օրգանական ճեղքվածք։ Խնդրեմ։ Դե սկսեմ ինձանից ու քեզանից, հա, իմ ու քո պարագայում այդ հարցը հեշտ է լուծել, մի քանի տեսագրություն ուղղակի կարող ենք դնել ինտերնետում կամ ցույց տալ այն մարդկանց, որոնք մեր վրա կոնկրետ կասկածում են, ցույց տալ, թե ինչպես ենք մենք պայքարել 15 թվին, 16 թվին, նույնիսկ դեռ 14 թվից սկսած,
եղել ենք 100-ամյակ առանց ռեժիմի շարժման ակտիվ մասնակիցներ, հիմնադիր խորհրդարանի ակտիվ մասնակիցներ, սասնածրերի ապստամբության օրերին մասնակցել ենք այդ պրոցեսներին։ Դուք եք մասնակցել։ Հա։ Տեսագրությունները կա, ուղղակի կարող ենք ցույց տալ, թող տեսնեն, համոզվեն, ասենք, եթե թեք ուզում էր խոսքերին էլ չեն հավատում, հենց որ իմ ու քո պարագայում դա շատ հեշտ է դարձել փակել։ Իսկ ընդհանուր գլոբալ առումով խնդիրը գալիս է նրանից, որ ցավոք սրտի հեղափոխություն տեղի չունեցավ։ Այն ինչ որ տեղի ունեցավ, կարելի է անվանել մասնակի իշխանափոխություն։ Ինչու մասնակի, որովհետև նախկին ռեժիմի բազմաթիվ ներկայացուցիչներ այսօր էլ մնացել են իշխանության մեջ։ Եվ նրանք բոլորն էլ նախորդ ռեժիմի Սերժ Սարգսյանի մարդիկ են, ընդ որում նրանք զբաղեցնում են, եթե նայենք կառավարության կազմին, ամենագլխավոր նախարարությունների, գերատեսչությունների, ղեկավարների պաշտոնները։ Դա հարկային տեսչություն, ֆինանսների նախարարություն, կենտրոնական բանկ, դա ֆինանսական բլոկը, ուժային բլոկը, պաշտպանության նախարարություն, ոստիկանություն, ԱԱՑ դատախազություն։ Այդտեղ որևէ մեկը Նիկոլ Փաշինյանի թիմից չի։ Նրանք բոլորն էլ Սերժ Սարգսյանի թիմից են, դա բոլորս էլ գիտենք։ Հետևաբար Նիկոլ Փաշինյանը վերահսկում է իշխանության մի մասը, մյուս մասը դեռ վերահսկում է Սերժ Սարգսյանը, դա իմ կարծիքն է, ես դրան միանշանակ համոզված եմ։ Ինչու է ստեղծվել այդպիսի իրավիճակ, որովհետև հեղափոխության լիդերները, հենց իրանք, չցանկացան ինչ-որ պատճառներով, չցանկացան հասցնել հեղափոխական պրոցեսները իրենց տրամաբանական ավարտին։ Եվ նախընտրեցին ստանձնել, միանգամից ստանձնել պետական պաշտոններ, իսկ պետական պաշտոններ նրանք կարող են ստանձնել միայն Սերժ Սարգսյանի ռեժիմի հետ գործարքի գնալով, այլ կերպ դա հնարավոր չէր։ Տեղի ունեցավ իմ կարծիքով պայմանավորվածություն, գործարք, իշխանության մի մասը անցավ Նիկոլ Փաշինյանի թիմին, մյուս մասը մնաց Սերժ Սարգսյանի վերահսկողության տակ։ Իհարկե, սա չի նշանակում, որ այս վիճակը հետագայում էլ այդպես կտևի։ Ես կարծում եմ, որ ես նույնիսկ համոզված եմ, որ հիմա չերևացող կուլիսային մակարդակով իշխանության համար շատ ուժեղ պայքար է գնում։ Դրա որոշ դրսևորումները մենք տեսնում ենք, բայց կարծում եմ, որ շատ բաներ կա, որ մենք չենք տեսնում։ Շատ հնարավոր է, որ վաղը կամ մյուս օրը Նիկոլ Փաշինյանին հաջողվի ընդհանրապես ձերբազատվել Սերժ Սարգսյանի մարդկանցից և ամբողջությամբ վերցնել իշխանությունը իր վերահսկողության տակ, բայց կարող է տեղի ունենալ նաև հակառակը։ Լավ, եկեք մի այսպիսի հարց։ Ինչպես եք գնահատում այն, որ նախկիններին, հա, այսպես ասենք, քննադատելով ամեն ինչի մեջ, ներկա իշխանությունների նկատմամբ, հանձին իրենց ղեկավարի, վարչապետի և այսպես ասենք թալանի կորուպցիա, ամեն ինչի մեջ մեղադրելով և ընդ որում կոնկրետ մեղադրելով Սերժ Սարգսյանը, տեսնում ենք, որ վերջի շրջանում Սերժ Սարգսյանին, այսպես ասենք, այդ ներկայացած մեղադրանքը շատերը համարում են զավեշ տալի, բայց այ երկրորդ նախագահի նկատմամբ կարելի ասել, որ ամենա չէ, բայց շատ խիստ այսպես պայքար է մղվում և շատ խիստ միջոցներ են կիրառվում։ Ինչու է այդպես, ինչու նախորդների մեջ այսօրվա իշխանությունները գոնե առաջին այսպես դնում են շատ էական ընտրողական վերաբերում։ Այո, ընտրողական վերաբերում։ Ես չեմ խոսում իսկ առաջին նախագահի մասին, որի մասին ընդհանրապես մոռացել ենք, կարծես թե այս ամենի չէ ընդհանրապես կապ չունի, որ ասում քաղաքական գնահատական տանք, ես նկատի ունեմ սա, ովքեր էին նախկիններում և ներկաները ինչով են կապված նախկինների հետ կամ նախկիներից ինչ-որ խմբերի հետ և դա ինչպես է դրսևորվում ներկայում։ Ինչով վերջից սկսեմ պատասխանը, ինչով են կապված պարզ երևում, արդեն ասեցի, կառավարության մի մասը նախկիններն են, ֆինանսական էլիտան բոլորը նախկիններն են։ Նախկիններ նկատում ենք Սերժ Սարգսյանին։ Սերժ Սարգսյանի հետ կապված օլիգարխները, ես նկատի ունեմ, տնտեսական էլիտան, ով է փոխվել, ընդեղ ընդամենը ինչ-որ ծիծաղալի
անվանափոխություն կատարվեց, օլիգարխին ասում են չէ ինքը։ Եթե քաղաքականում գուցե ինչ-որ մի թեթև, ըստ տնտեսականում բացարձակ ընդհանրապես որևէ փոփոխություն։ Չէ, քաղաքականում էլ իրանք բավականին ազգային ժողովում էլ նախկինները շատ կան, նույնիսկ իմ քայլը դաշինքում կա։ Չէ, նկատի ունեմ, եթե նախ քաղաքական դաշտում ինչ-որ փոփոխություններ գոնե երևում են, ասենք դերակատարների գոնե, ապա տնտեսական դաշտում դեռևս փոփոխությունները տնտեսական դաշտ հեղափոխությունը ընդհանրապես չհասավ, դրա համար էլ այնտեղ ոնց կար, այնպես էլ ամեն ինչ մնացել է։ Հիմա եկեք հասկանանք այդ ընտրողական վերաբերմունքի պատճառը։ Ուրեմն պետքա խոսանք ոչ թե ինչ որ մասնավոր դեպքերի մասին, այլ պետքա խոսանք ընդհանրապես սկզբունքի մասին։ Սկզբունքը հետևյալն է։ Եթե հեղափոխություն ենք արել, ուրեմն պետք է քաղաքական գնահատական տրվի նախկին ղեկավարներին։ Եթե քաղաքական գնահատական եք տալիս նախկին ղեկավարներին, ապա պետք է նրանց երեքին էլ, նրանք երեք հոգի են, չէ՞, այդ երեքն էլ պետք է լինեն հավասար պայմաններում։ Հասկանում եք, Լևոն Տեր-Պետրոսյանը չպետք է իր առանձնատանը լինի, Սերժ Սարգսյանը Բադեն-Բադեններում, իսկ Քոչարյանը Բանտում։ Այդպես չպետք է լինի։ Կամ իրանք բոլորն էլ պետք է լինեն Բանտում, կամ իրանք երեքն էլ պետք է լինեն ազատության մեջ։ Քրեա քաղաքական պրոցեսներ, գնահատական, քաղաքական գնահատական տալու պրոցեսներ սկսեն եւ քննություններ տարվեն, միգուցե եւ քրեական գործեր հարուցվեն այդ երեքի վերաբերյալ էլ եւ պրոցեսը ինքնըստինքյան կբերի, միգուցե այդ պրոցեսը երկար տևի, դա կարող ասենք 2-3 տարի տևի, բայց դա պարտադիր պետք է արվի, որպեսզի իրավիճակ փոխվի երկրում ընդհանրապես, որպեսզի նոր, որպեսզի մենք փակենք այդ edge-ը եւ բացենք նոր edge։ Եթե այդ գնահատականը չտրվի, եթե մենք չասենք այդ երեքից ով է հանցագործ, ով ավելի շատ հանցագործ, ով մի քիչ քիչ հանցագործ եւ ով անմեղ ընդհանրապես, մինչեւ այդ հարցերի պատասխանը չտանք, մինչեւ այդ գնահատականը չտրվի, մենք նախքին մենք այդ edge-ը չենք փակի երբեք։ Դրա համար էլ ասենց կիսատ բռատ իրավիճակի մեջ են գտնվում։ Ինչպես հեղափոխությունը մնաց կիսատ, այնպես էլ մեր վիճակը ընդհանրապես մնաց կիսատ։ Ոչ հեղափոխություն, ոչ էլ ոչ հեղափոխություն։ Այդ հարցով երևի մի քիչ կտարբերվի իմ կարծիքը, որովհետև եթե դուք կարծում եք, որ հեղափոխությունը սկսվել է եւ այդ նշուն մի պահի դադարել է կամ շեղվել է ընթացքից, ապա ես կարծում եմ, որ որպես այդպիսի հեղափոխություն չի էլ եղել։ Ես ավելի շատ համարում եմ վերլուծում եմ որպես պայմանավորված կուլիսային պայմանավորություններով իշխանապողություն, ու արդեն պարզ է նախորդների եւ ներկաների միջեւ արտաքին վերքին մի շարք բարդ մարտարվներին չպատասխանել չկարողանալու։ Ես համաձայն եմ, որ եղել է պայմանավորվածություն, ասեցի արդեն, որ եթե չլիներ այդ պայմանավորվածություն, Սերժ Սարգսյանի մարտիկ ինչ գործ ունեն կառավարությունը։ Հեղափոխություն տերմինի չի ունենա։ Բայց խնդիրը նրանում է, որ հեղափոխությունը Նիկոլ Փաշինյանը չի սկսել։ Հեղափոխությունը շատ ավելի շուտ է սկսել եւ ես ու դու մասնակցել ենք այդ հեղափոխական պրոցեսներին։ Չէ, դա պրոցես է, այդ հարյուրամյակ առանց ռեժիմի, հիմնադիր խորհրդարան, Սասնաձրերի ապստամբություն, այդ բոլորը հեղափոխության փուլեր էին։ Եկավ ինչ որ մի փուլ, երբ որ պրոցեսները գլխավորեց Նիկոլ Փաշինյանը։ Եվ տարավ այդ գործընթացը տարավ առաջ։ Ցավոք սրտի հրաժարվեց ավարտել պրոցեսը եւ գնաց գործարքի։ Լավ, այդ դեպքում այսպեսի մի հարց։ Այ ամենևին չնշեմացնելով իմ եւ ձեր պայքարը, ուզում եմ այսպեսի մի հարց տալ։ Այ շատ է գնում խոսակցությունը առայն, որ հեղափոխությունը ձեր ասած է, պրոցեսը եւ սկսված 2015-ից հարյուրամյակ ռեժիմից եւ դրանից հետո ունեցել են արտաքին ֆինանսավորում։ Ճիշտն ասած, ես ճիշտ եմ եղել եմ այդտեղ, միանշանակ ոչինչ չեմ կարող ասել։ Հիմա դրա համար ուզում եմ ձեր կարծիքը այս հարցի վերաբերյալ։ Հնարավոր է, որ Հայաստանում
ընթացող այդ process-ները, որը մենք անվանենք հեղափոխական, ոմանք հեղաշրջում, ոմանք, չգիտեմ, այլ բնութագրումներ կտան, իրականում մեծի մասամբ աջակցություն է ստացվել եւ դրդվել են արտաքին աշխարհից գեոպոլիտիկ ինչ-որ շահերի կոնտեքստում։ Սա հնարավոր համարում ենք եւ նաեւ այս վերջի տեղ ունեցած 2018 թվականի պետք է դիտարկենք հենց տվյալ կոնտեքստում գեոպոլիտիկ խաղերի։ Իհարկե գեոպոլիտիկայից խուսափել չի ստացվի, արտաքին ուժերը միշտ էլ ազդել են եւ ազդում են մեր ներքին իրավիճակի վրա եւ դա իմ կարծիքով այդտեղ ոչ մի աննորմալ բան չկա։ Մենք փակ երկիր չենք եւ չենք կարող խուսափել ոչ մի դեպքում արտաքին ազդեցությունից, մանավանդ հաշվի առնելով մեր աշխարհակաղակական դիրքը, դա պարզ է։ Հա, մեր վրա իհարկե ազդելու են եւ բոլոր ուժային կենտրոնները փորձելու են մեր վրա ազդեցություն ունենալ։ Ես դա նորմալ եմ համարում եւ նույնիսկ օգտակար եմ համարում, եթե ճիշտ օգտվել ստեղծված իրավիճակից։ Կոնկրետ ով է փոխտվել, ու ինչի համար է փոխտվել, ես ասել չեմ կարող, որովհետև տեղյակ չեմ։ Իհարկե փող պետք է հեղափոխություն անելու համար, քաղաքականությամբ զբաղվելու համար, դա բավականին թանկ հաճույք է, ինչպես ասում են, եւ իհարկե կան ուժեր, որոնք այդ փողը ցանկանան տալ այն գործիչներին, այն քաղաքական ուժերին, որոնք ավելի ակտիվ կլինեն, ավելի վճռական կլինեն։ Ուղղակի ասում եմ, պետք է ճիշտ ձևով օգտագործել այդ հնարավորությունները, այսինքն փող վերցնել նրանից, որ փող վերցնել այն ուժերից, որոնք չեն կարող մեր պետությանը, մեր ժողովրդին լուրջ վնասներ հասցնել։ Դա հնարավոր է։ Այսինքն գնալ փող շահավետ համագործակցության։ Փող շահավետ համագործակցության։ Այդ դեպքում ես կարծում եմ, որ արժի, բայց եթե պետք է մեր թշնամիներից փող վերցնենք, դա իհարկե ընդունելի չի ոչ մի դեպքում։ Լավ, եկեք այս խնդիրները այսպես բերենք եւ եզրանգման տանենք։ Ինչ նկատում եմ, պարոն Դանելյան, շատերը կամ ոմանք այսօր ասում են, պնդում են, որ Հայաստանում այս ներքաղաքական բոլոր զարգացումները, եթե կուզեք, ամուր սար, գոնե տվյալ պահին, առկա պահին, չգիտեմ, մեքենաներ, շուտ ընտանիքի էլիտար հաճույքներ, այս ամենը արհեստական են բերվում հասարակության ուշադրությունը մեկ հիմնական, առաջին հիմնական գերխնդրից շեղելու համար։ Իսկ այդ գերխնդիրը բնականաբար, կարծում հասկացակ են չի մասնակցել խոսքը, Արցախն է, եւ նույնիսկ կարծիք կա, որ այդ ամենը ինչի համար ես նախորդացը տալիս, որ այն ամենը ինչ կատարվել է Հայաստանում, կատարվել է թիրախ ունենալով Արցախի հանրապետությունը։ Սա, ինչպես ենք վերլուծում, սա հնարավոր է, եւ արդյոք մեր կողմից տուրք տալ չէ այդ կեղծ օրակարգերին, թողնելով Արցախը, այսպես ասենք, յետին պլան։ Իհարկե այն ամենը, ինչ որ կատարում է քաղաքական դաշտում Հայաստանում, ուղղակի կամ անուղղակի կապ ունի Արցախի հարցի հետ։ Արտաքին ուժերի հետ կապված ազդեցությունը նույնպես կապ ունի Արցախի հարցի հետ, բայց պետք է հասկանալ, որ իշխանությունը, ինչ ով ուզում է լինի այդ իշխանությունը, անկախ նրանից, անկախ անձերից, ինքնուրույն իր ցանկությամբ Արցախի հարցում ոչ մի բան անել չի կարող։ Նկատում ենք Հայաստանի իշխանությունը, ովքեր ուզում են Հայաստանի, Արցախի իշխանությունը, ով ուզում է լինի, չի կարող ոչ հող հանձնել, ոչ հող վերցնել, ոչ ինչ որ զիջումների գնալ, ուղղակի ինքդ այդպես որոշելով, որովհետև Արցախը իշխանության գրպանում կոպիտ ասած դրած չի, որ տա կամ չտա, կամ կեսը տա, մի կտորը տա, նման բան չկա եւ լինել չի կարող։ Նախքին մի սովետական գործիչ նաեւ երրորդ հանրապետության այդ բանը իրեն ասել էր, թե արտահայտությունն այն։ Հա, չկա գրպա, ոչ մեկի գրպանում Արցախը դրած չի։ Արցախը վերց պատերազմը ախտել է ժողովուրդը, եւ
իրականում Արցախի հարցը որոշողը ժողովուրդն է։ Մեծ հաշվով մենք Արցախի հարց այդպեսի չունենք։ Որովհետեւ Պարոն Դանելյան, ախր թույլ տվեք չհամաձայնել, որ ասում ենք Արցախի հարցը լուծողը ժողովուրդն է։ Հասկանում ենք, բայց այդ դեպքում պատասխանատվությունը ո՞ն վրա է լինում, ասենք վաղաչեմ իսօրը ունեցանք հակահայկական որոշումներ, հակահայկական զարգացումներ, պատասխանատուն, ու հասկանում եմ, որ ընդհանուր գաղափարական համակարգային առումով ժողովուրդն է, որ թույլ է տվել այդ վիճակին հասնել, բայց այնուամենայնիվ կան առանձին գործիչներ, ինստիտուտներ, որոնք պատասխանատվություն պետք է կրեն, և ընդհանրապես, երբ որ գալիս ենք ներկայացուցչական կառավարման պետության գլուխ, մենք պատասխան, ու եկողը պատասխանատվություն է վերցնում իր վրա զարգացումների։ Հիմա այսպես պատասխանատվությունը գցել ժողովրդի վրա և ասել նա է մեղավոր, սա վտանգավոր չէ արդյոք։ Գիտեք, իշխանությունը իհարկե պատասխանատվություն վերցրել է, բայց Արցախի հարցում իշխանությունը պատասխանատվություն ունի, բայց իրավունք ըստ էության չունի, որովհետև օրինակ եկեք Կտրուցներին ձայներ տալը իրավունք չէ։ Չեկեք միակ տեսնեք, ինչ կարող է անել Նիկոլ Փաշինյանը Արցախի հարցում։ Ես օրինակ կարող եմ մի տարբերակ ասել, ասենք ինձ համար շատ վտանգավոր երևույթ է հիմա պացիֆիստական շարժումը Հայաստանում, այն որ անընդհատ քարոզվում է խաղաղություն, խաղաղություն եւ գրեթե բոլոր պետական մակարդակներով, այն ֆոնին, երբ հակառակորդ գրեթե ճշնամի երկրում հակահայկականությունը առաջին մակարդակ վրա պետական մասշտաբով։ Սա փաստ է։ Դա հետևանքը այն իրականության, որ մեր իշխանությունները, ինչպես նաև նախկին իշխանությունները, ազգային գաղափարախոսության կրողներ չեն։ Եվ նախկին Սերժ Սարգսյանի վարչակազմը եւ այսօրվա իշխանությունները, դրանք իրենց էությամբ ապազգային են։ Դրա հետ կապված բոլոր այդ աննորմալ շեղումները, այդպես կոչված այդ պացիֆիստական, չգիտեմ, այնտեղ Մայրեր եւ այլն, Ալիևի կնիկը գա Ստեփանակերտ, նման այդ անլուրջ երևույթները, դրա հետ են կապված։ Ուղղակի այն մարդիկ, որոնք այսօր գտնվում են եւ երեք գտնվում են իշխանության մեջ, իրանք ազգային գաղափարախոսության կրողներ չեն։ Իսկ եթե կրողներ չեն, նշանակում է իրենց պահվածքը չի համապատասխանում մեր ազգային շահերին։ Դա շատ պարզ տրամաբանություն է։ Եկեք այսպես վերջին եզրափակիչ հարցադրումն անենք։ Խոսեցինք ազգային ուժերից, ապազգային ուժերից։ Այս կոնտեքստում կուզենամ, որ դուք մեկնաբանեք, վերլուծեք Հայաստանի քաղաքական դաշտը եւ նաեւ քաղաքացիական հասարակության վիճակը։ Մենք հիմա մեր քաղաքական դաշտում արդյոք ունենք ազգային ուժեր, ունե տեսանելի դաշտում։ Եվ ինչ ասել ընդհանրապես ազգային ուժ։ Ո՞նց կարող ենք իմանալ, որ այդ ուժը ազգային ուժ է։ Եվ այդ օրը կանդրադառնանք արդեն երկրորդ մասով քաղաքացիական հասարակությանը։ Ուրեմն ես իմ համոզմունքներով ազգայինական եմ։ Դա ո՞րն է, պարոն Դանը։ Նացիոնալիստ եմ։ Դա ո՞րն է, ասենք ազգայինական է, ո՞նց հասկանանք։ Սիրում եք հայրին ավելին, քան մյուսներին։ Այո, դա դի բնական է։ Բայց բացի դրանից, ոչ թե ոչ միայն սիրում ենք հայերին ավելի շատ, քան ստե մյուսներին, այլ առաջին հերթին մենք մեր նպատակը մեր ազգի բոլոր ռեսուրսների մոբիլիզացիան է, մեր բնորանի, մեր հայրենիքի հզորացման եւ ընդլայնման եւ կորցրածը վերադարձնելու գեր նպատակի ուղղությամբ, այսինքն Հայաստանը դարձնել ռեգիոնալ գերտերություն, օգտագործելով մեր ամբողջ ազգի, որը սփռված է աշխարհում մեկ, ռեսուրսները եւ ինտելեկտուալ եւ ֆինանսական բոլոր հնարավոր ռեսուրսները։ Այո, այդ դա է գեր նպատակը։ Եթե համեմատենք, ասենք, այդ գաղափարախոսությունը կարելի է համեմատել սիոնիզմի գաղափարախոսության հետ, որը նույնպես ենթադրում էր հրեա ազգի ամբողջ ռեսուրսի մոբիլիզացիան Իսրայել պետության ստեղծելու եւ հզորացնելու համար։ Ասում են նրանք հաջողել են։ Նրանք, այո, հաջողել են, իսկ մենք պետք է հաջողենք, որովհետեւ այլ ընտրանք մեծ հաշվով չկա։ Մենք այնպիսի տարածաշրջանում ենք ապրում, որ եթե մենք չլինենք ուժեղ բոլորից, ով որ մեզ շրջապատում, ամեզ ուղղակի կհոշոտեն։
Հիմա կա Հայաստանի քաղաքական դաշտում այնպիսի մի ուժ, որի նպատակը ոչ թե իշխանության գալն է, տարբեր առևտրի միջոցով, տարբեր ուժեր հետ պայմանավորվելու, մենք հասկացանք, որ դա վատ չէ, բայց կան ուժեր, որոնք ըստ ձեզ վատ չէ, բայց կան ուժեր Հայաստանի քաղաքական դաշտում, որ այդ ամեն ինչ անում են գերնպատակ ունենալով Հայաստանի հզորությունը և ոչ թե իշխանության մեջ մաս ունենալը և այսպես էլիտար հաճույքներ վայելելը։ Կան այդպիսի ուժեր ըստ ձեզ։ Դե այդ ուժերից մեկին կարելի է ասենք նշել այն ուժը, որի անդամը ես ու դու եղել ենք ժամանակին, ճիշտ այդ ուժը ուրիշ անուն ուներ, հիմնադիր խորհրդարան էր կոչվում։ Ես աջակից եմ եղել, բան։ Ես էլ եմ աջակից եղել, անդամ չեմ եղել, հա, որպես այդպիսին կարելի է քիչ թե շատ այդ ուժին անվանել, բայց իրական ազգայինական, քաղաքական ուժ այսօրվա դրությամբ ցավոք սրտի Հայաստանում չկա եւ դա աբսուրդ է, որովհետեւ մենք համարյա թե միատար նացիա ենք եւ մեր մոտ չկա ազգայինական, քաղաքական ուժ, կան, չգիտեմ, լիբերալներ, կոմունիստներ, սոցիալիստներ, չգիտեմ, նույնիսկ մարքսիստներ կան քաղաքական ուժեր, բայց գլոբալիստական քաղաքական ուժեր, որոնք այսօր նույնիսկ ներթափանցել են իշխանություն, բայց մոնոնացիոնալ պետության մեջ մի հատ ազգայինական, նացիոնալիստական քաղաքական ուժ չկա։ Թեպետ անունը ազգայինական շատ կուսակցությունների անունը։ Անունով, հա, ազգային, որի նայեմ ես, բոլորը ազգային են, բայց բովանդակային իմաստով այնտեղ ոչ մի ազգային չկա։ Իմ խնդիրն է, իմ խնդիրը հենց դրանում է կայանում, ես իմ առաջ այդպիսի նպատակ եմ դրել, ստեղծել այդ քաղաքական ուժը, ազգայինական քաղաքական ուժը, որը շատ մեծ պահանջարկ, որի շատ մեծ պահանջարկ այսօր կա քաղաքական դաշտում, եւ կարծում եմ այդ ուժի ստեղծումը կբալանսավորի ընդհանուր իրավիճակը եւ կստիպի, եթե նույնիսկ միանգամից չգա էլ իշխանության, ապա կկարողանա ազդեցություն գործել իշխանության վրա, որպեսզի գոնե ինչ որ չափով կոմպենսացնի, չեզոքացնի իշխանության այդ ապազգային դրսևորումները։ Պարոն Դանել, անընդհատ ուզում եմ եզրափակել, բայց ձեր ասածը մի հարց առաջացնում է, ես սա թողել իսկապես վերջինը, որտեղ մեր ժամանակը սուղ է։ Այն մենք խոսում ենք այն ուժի մասին, որ դուք ասեցիք, որի մենք աջակցել ենք, ազգայինական դիրույթում ենք նայում։ Գիտեք ինչ է, չէ՞, այդ ուժը ազգայինական չի։ Բայց դուք ասացիք, որ այդ ուժը դե կարելի է ազգային որոշչապով, բայց որպես այդպիսին ազգայինական ես իրանց չէի անվանի։ Գիտեք, իմ համարիշն է այստեղ անհասկանալի ազգային պետականակենտրոն շահերի տեսակետից, երբ ապրիլյան պատերազմի ժամանակ 800 հեկտար կորուստ ունեցանք, բոլորը, այդվում եւ նաեւ հատկապես վերջիններս, քննադատում էին եւ անգամ պատրաստակամություն էին հայտնելու մեկնելու եւ հետ վերադասնելու այդ տարածքները կորցրած։ Ինչ այդ ժամանակ ինձ որպես երիտասարդ հայ պատանու շատ էր դուր գալիս, ու փառավորվում էին, որ կան տաղաներ, ովքեր ուզում են հետ բերել կորցրածը, նամանավանդ համարելով, որ իշխանությունները գտնվում են դավադիր գործարքի մեջ։ Բայց հիմա, երբ գրեթե, չգիտեմ, նույնիսկ ավելի անհանգստացնող ցուցիչներ կան, չգիտեմ, անընդհատ խոսում են, որ Նախիջևանի տարածքում են հազարավոր հեկտարներ կորցրել, երբ խոսում են արդեն, ինչ են խոսում, 3 թե 3 չի առաջոր ամսի 17-ին, թե 18-ին, կես ժամ նոյեմբերյանի սահմանը ռմբոկոծվում էր, եւ այս ֆոնի վրա ոչ մի ուժ, գոնե նախկիններից ոչ մի ուժ չասենք, հա, եւ հատկապես այդ ուժը որևէ այսպես, չգիտեմ, բողոք կամ ցանկություն կամ քննադատություն, որը լինում էր նախկինների, ասեն, չի լինում։ Ես այստեղ եմ կասկածում, ես այստեղ եմ, հա, թոքավլիցի այսպես մեղադրանք չեն չի, բայց ինչպես է լինում, երբ որ այն ժամանակ շատ ազգայնական էինք, իսկ հիմա ավելի շատ վտանգ հնարավոր է կա, այսպես կարծես պաշտպանում ենք, նույնիսկ պաշտպանում են։ Սա իմ համար նախկին աջակից եմ ես շատ ցավով եմ սա նշում եւ գուցե սխալվում եմ, բայց այսպես ուղղակի դիտարկում, պարոն Դանելյան։ Շատ լավ հարց է,
առաջարկում եմ ձեզ հրավիրել այստեղ ձեր հաղորդմանը Ժիրայր Սեֆիլյանին կամ Վարուժան Ավետիսյանը եւ թող իրանք այդ հարցերին պատասխանեն։ Եղավ, ես երևի թե կհետևեմ ձեր խորհրդին։ Շնորհակալություն պարոն Դանելյան հրավերն ընդունելու եւ բովանդակալի զրույց ունենալու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Եթերում ժամանակների խաչմերուկում հաղորդումներ, քննարկվեցին բազմաթիվ հարցեր, հարցերը վերաբերյալ կխնդրեմ ձեր առաջարկություններ, դիտողություններ, իհարկե բանականի եւ այսպես ասենք կոռեկտի սահմաններում թողնել կամ Հայկ Փայտյան Facebook-յան էջին կամ տեսանյութի տակ, բայց կխնդրեմ իսկապես պահպանել կոռեկտի եւ բանականի սահմանները։ Հաջողություն ձեզ։